Ինչպես գրել փոխադրություն։ Փոխադրությունը խոսքի, լեզվի, ինքնուրույն վերարտադրման առաջին աստիճանն է։ Այն միջանկյալ օղակ է թելադրության եւ շարադրության միջև։ Ինչպես են գրում փոխադրությունը։ Նախ ուսուցիչը կարդում է որևէ փոքր պատմվածք, պատմություն, որը աշակերտը պետք է հիշողությամբ վերարտադրի։ Լսած պատմությունը առանց ավելացումների պետք է գրի առնի։ Հասկանալի է, որ նա չի կարող նախադասություն առ նախադասություն նույն կառուցվածքով վերհիշել ամբողջ տեքստը։ Նոր դրվագներ, նոր մտքեր ավելացնելու իրավունք չունի։ Նշանակում է նա ազատ է միայն բառերի եւ նախադասությունների կառուցվածքների ընտրության մեջ։ Փոխադրության նպատակը հիշողությունը զարգացնելն է։ Տեքստը առանց աղավաղման վերապատմելու եւ քերականորեն ճիշտ շարադրելու միջոցով։ Թելադրության հիմնական պահանջներին այստեղ ավելանում է տեքստում չեղած, իր իսկ կողմից ավելացված բառերը ճիշտ գրելու, ապա որեականն է ինքնուրույն ճիշտ նախադասություններ կազմելու, խոսքի շարահյուսական կանոնները պահպանելու խնդիրը։ Փոխադրությունից շարադրություն անցումը աշակերտի ինքնուրույն մտածողության դրսևորման նոր աստիճան է։ Մենք նոր խոսեցինք թելադրության կանոնների մասին։ Թելադրության կանոն համարվում են ուղագրությունը, կետադրությունը, ճիշտ գրելը։ Փոխադրություն գրելու համար հատուկ կանոններ չկան։ Պետք է պարզապես ունենալ ճկուն միտք և նախադասությունները վերաձևակերպելու հմտություն։ Ինչպես ենք սովորեցնում երեխային տեքստը պատմել։ Նույն ձևով երեխան պետք է կարողանա այդ պատմածը գրել։ Այսինքն երեխայի միտքը այնքան ճկուն պետք է լինի, որպեսզի նա կարողանա մեկ կամ երկու անգամ լսելուց հետո նույն տեքստը վերարտադրել։ Հետևաբար, եթե ցանկանում եք, որ ձեր երեխաները կարողանան հեշտությամբ գրել փոխադրություն, պետք է հետևեք նրանց խոսակցականին, նախադասություններ կազմելու հմտությանը, այդ նախադասություններով տեքստ ձևակերպելու հմտությանը։ Շատ կարևոր է, որ երեխան կարողանա վերաշարադրել տեքստը, այսինքն պատմել, որքան հնարավորություն տաք երեխային պատմել, խոսել, այնքան հեշտ է գրելու նա փոխադրություն։ Իսկ փոխադրությունը լավ գրելու համար ընդամենը մի քանի փոքրիկ կանոնների պետք է հետևել։ Նախ կարևոր է սևագրություն անելը, որովհետև տեքստը վերաշարադրվում է եւ հնարավոր է, որ որոշ տեղերում մենք մոռանանք ինչ-որ բան գրել։ Հետևաբար սևագրությունը մեզ օգնում է մտքերը ճիշտ դասավորել։ Եթե ինչ-որ տեղ, ինչ-որ բան մոռացել ենք գրել, մակրագրությունն անելիս արդեն կարող ենք ավելացնել տվյալ հատվածը։ Գրելիս պետք է ուշադրություն դարձնել նաև բառերի ոճին։ Եթե գրում ենք, պետք է բոլոր բառերը նույն ոճով գրենք, հատկապես բայերը գրելիս պետք է ուշադրություն դարձնենք, որ ամբողջ տեքստում նույն ժամանակային ձև օգտագործենք։ Եթե պատմությունը պատմում ենք անցյալ ժամանակով, մի քանի նախադասություն չգրենք անցյալով, հետո փոխենք, դարձնենք ներկա։ Եթե դրան ուշադրություն դարձնենք, ապա քերականորեն մեր փոխադրության կառույցը ճիշտ կլինի։ Պետք է օգտագործենք գեղեցիկ բառեր, ստուգենք գրելուց հետո, թե արդյոք ունենք ուղագրական սխալներ, ստուգենք նաև կետադրությունը, եւս մեկ անգամ կարդանք մեր իսկ գրածը եւ փորձենք հիշել, ինչն ենք բաց թողել, եթե ավելորդ բաներ կան ջնջենք։ Փոխադրության եւ իհարկե շարադրության լավագույն կանոններից մեկն էլ բառերի կրկնություններից խուսափելն է։ Նույն բանը անընդհատ չի կարելի կրկնել։ Եթե ունենք որևէ գործողություն կատարող անձ, օրինակ Աշոտը, մենք կարող ենք մի անգամ գրել Աշոտ անունը, մեկ անգամ գրել բոլորովին այլ անուն, տալ նրա մասնագիտությունը, օրինակ ենթադրենք Աշոտը Խառատ է, գրենք Խառատը, մեկ ուրիշ անգամ նա դեր անունը օգտագործենք, որպեսզի նույն տեքստի մեջ նույն բառը բազմաթիվ անգամ չկրկնենք։ Մենք նաև գիտենք, որ հայոց լեզուն մեզ հնարավորություն է տալիս նախադասությունները կազմել առանց ենթակայի, անենթակա նախադասություններ ունենալ տեքստի մեջ, մանավանդ այն դեպքերում, երբ մինչ այդ մենք արդեն խոսել ենք, մեզ արդեն ծանոթ է գործողություն կատարողը, այսինքն տեքստը մեզ հնարավորություն է տալիս պարզապես ստորակետներով նշել նրա կատարած գործողությունները։ Դե իսկ վերջում, երբ արդեն ամեն ինչ պատրաստ է, պետք է պարզապես մակրագրել գրածը և հանձնել ուսուցչին։